պետք է ասել, որ վագինիզմը բնորոշ է մեր հասարակության ներկայացուցիչներին, ինչի համար, որովհետև սա այնպիսի պատճառագիտություն ունի, որը թաքնված է նաև կամ որը ընկած է մեր ընդհանուր մտածելակերպի կամ մեր մենտալիտետի հիմքում։ Եթե արևմտյան երկրներում սեռական կյանքի սկսելու տարիքային սահմանափակումներ կամ որպես այդպիսին իրենց համար ընդունելի չեն կամ գոյություն չունեն, համեմատաբար, ապա մեր հասարակարգում դա բավականին արտահայտված է և դրանով իսկ պայմանավորված, ազգային մտածելակերպով առանձնատկություններով պայմանավորված, այո, վագինիզմը մեր մոտ ամենահաճախ հանդիպողներից է, որը իհարկե չի հանդիպում արևմտյան երկրներում կամ գրեթե չի հանդիպում։ Իհարկե, ինչի համար, որտեղ վագինիզմի առաջացման մեջ նաև գոյություն է սեռական կյանքի վերաբերյալ սխալ պատկերացումների սերմանումը աղջկա մոտ։ Սա վերաբերվում ինչպես ավելի մեծ հասարակակիցներին, այնպես էլ նաև ծնողներին։ Երբ որ հիպերոպեկայի պայմաններում, գերխիստ պայմաններում դաստիարակության մեջ մենք ընդգրկում ենք նաև հակակրանք սեռական կյանքի նկատմամբ վերաբերյալ, և սա ենթագիտակցական առումով աղջկա մոտ որոշակի հետևանքներ է թողնում, որ սեռական հարաբերությունը վատ բան է, ցավոտ է և այլ և այլ, և դա ըստ էության արդեն իսկ ամուսնական կյանքում հենց առաջի իսկ օրվանից սկսում է իր մեծ բացական դերակատարություն ունենալ և հանգեցնել երբեմն երկար ժամանակ տևող բուսական ամուսնության կամ վիրգոգամիայի։